Երբ մի քանի օր առաջ դուք այստեղ ելույթ էիք ունենում, խոսում էիք բարդույթներից, որ ունեք դուք, հետո խոսում էիք բարդույթներից, որ միգուցե ունենք մենք, իրապես ես շատ ազդվել էի այդ ելույթից և իսկապես մտածում էի, որ մենք ապրում ենք մի հասարակության մեջ, որ մարդ, ով էական չի բարձրագույն զինվորականը, էական չի նախարարը եղել եւ այլն, բայց մարդ, ով հայրենիքի համար կռվելով վնասել է իր մարմինի մասը, ստիպված ապրում է բարդույթներով։ Պարոն Օհանյան, ես ձեզ խնդրում եմ, որ դուք վստահորեն իմանաք, որ ձեր վնասվածքը և մեր մյուս եղբայրների և հայրերի վնասվածքները դրանք մեր հպարտությունն են և այդ գիտակցումը մենք ունենք, բայց պարոն Օհանյան, դուք պետք է բարդույթավորվեք, ոչ թե դրա համար, այլ մի շարք այլ գործողությունների համար, որոնք տեղի են ունեցել, երբ դուք եղել եք պաշտպանության նախարար։ Երբ դուք եղել եք պաշտպանության նախարար, պարոն Օհանյան, այդ ընթացքում բազմաթիվ հրապարակումներ կան դրա մասին, հարուցված քրեական գործեր, բանակի ալան-թալանի, բանակի վիճակի, մեր զինվոր եղբայրների սնունդի, հագուստի մնացածի հետ կապված։ Ես ամեն դեպքում ուզում եմ, որ մենք գործընկերային հարգանքը պահպանենք և ավելի չեմ խորացնում ձեր անձին վերաբերվող այն հրապարակումները, որ առկա են, և ես գիտեք համարում եմ, որ պետք էլ չի, իրավապահները թող զբաղվեն իրենց գործով և պետք էլ չի անընդհատ մտնել այդ դետալների մեջ։ Բայց պարոն Օհանյան, դուք գնահատականներ հնչեցրեցիք որոշ տարածքների հետ կապված, որ փայլացրել ենք, տվել ենք Ադրբեջանին, ես որպես ձեր գործընկեր և պատգամավոր և ընդհանրապես հայ մարդ ձեզ խնդրում եմ, որպեսզի այդպիսի արտահայտություններ այլևս չանեք և մեր եղբայրների արյան գնով վերանվաճված խաղաղությունը չփաթեթավորեք այդ կերպ։ Պարոն Օհանյան, դուք խոսում եք միջազգային հարթակներում մեր ծավալվելիք գործողությունների մասին, այն պարագայում, երբ ձեր ֆրակցիայի բազմաթիվ անդամներ, նաև ձեր դաշինքի ղեկավարը մի անգամ հարցազրույցի ընթացքում Հայաստանի Հանրապետությանն է մեղադրել պատերազմ սանձազերծելու մեջ։ Հասկանում եք, չի լինում, մենք պետք է ընտրենք, որ կողմից ենք նայում հարցին։ Դուք ընդհանրապես հարգելի գործընկերներ, մենք ունենք այստեղ գործընկերներ, ովքեր վերցնում են խոսափողը և հատուկ շեշտադրմամբ այդ կապիտուլյացիա բառը անընդհատ փորձում են օգտագործել։ Ես խորին համոզմունք ունեմ, խորապես համոզված եմ, որ դա ձեզ այլևս քաղաքական դիվիդենդ չի բերելու, որովհետև ամիսներ շարունակ դուք այդ թեզերը առաջ եք տարել և Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր որոշումը կայացրել է։ Այս ամբիոնից և այդ տեղից այդ թեզերը հնչեցնելը իմ խորին համոզմամբ հիմա միմիայն վնասում է մեր ընդհանուր գործին, որ երկուստեք պետք է առաջ տանենք։ Եվ կուզենայի անդրադառնալ մի շարք գնահատականների, որ հնչել է այստեղ մեր գործընկերների կողմից, մասնավորապես Տիգրան Աբրահամյանի կողմից հարցադրումներ արվեց, որ արդյոք մենք ունենք այն գիտակցումը, ինչի առջև է այսօր կանգնած Հայաստանի Հանրապետությունը և արդյոք մենք գիտակցում ենք, թե ինչպես պետք է կազմակերպենք մեր աշխատանքները։ Պարոն Աբրահամյան, ուզում եմ ձեզ վստահեցնել, որ այո, և երբ որ աշխատանքները արդեն սկսեն և դուք էլ ներգրավվեք որպես արդեն պատգամավոր որևէ հանձնաժողովի անդամ և ստանաք այդ գաղտնիության թույլտվությունը, դուք կիմանաք, թե ինչ գործընթացների մեջ ենք մենք այժմ գտնվում և ընդհանրապես պարլամենտի ինչ է արել նոյեմբերի 9-ից հետո
Եվ ես ուզում եմ փարատել ձեր այդ հարցադրումները եւ վստահեցնել, որ այո, մենք գիտակցում ենք, թե որպես պետություն, երկիր եւ որպես այս երկրի գլուխ կանգնած իշխանություն մենք ունենք այդ գիտակցումը, թե ինչ մարտահրավերների առջև ենք կանգնած։ Գիտեք, այստեղ շատ խոսվեց նոյեմբերի 9-ի եւ նոյեմբերի 9-ից հետո տեղի ունեցող գործողությունների մասին, մասնավորապես Բաղրամյան պողոտայում տեղի ունեցող գործողությունների մասին։ Եթե չեմ սխալվում, մեր գործընկերներից պարոն Մամիջանյանն էր, որ ասեց տարբեր իրադարձությունների կիզակետում եղող մարդկանց մեջ եղել են քաղաքական գործիչներ։ Իհարկե, ես վստահ եմ, որ եղել են քաղաքական գործիչներ, ես վստահ եմ, որ այնտեղ եղել են մարդիկ, ովքեր որ չեն ուզեցել, որ իրադարձությունները այդ հունով ընթանան, բայց մենք ունենք արձանագրված փաստ, մենք ունենք հանցագործ բանդա, խունտա, որոնք կատարել են ազգային ժողովի նախագահի սպանության փորձ։ Երբ այդ օրերին դուք անցնեիք այստեղի աշխատասենյակների կողքով, կտեսնեիք, թե ինչպիսի արմագեդոններ այնտեղ տեղի ունեցել եւ ընդհանրապես ինչ էր կատարվում եւ ինչ բարքերի տեր մարդիկ սենյակների հետ ոնց էին վարվել եւ իրենց նպատակը ինչ էր եղել եւ ընդհանրապես Բաղրամյան պողոտայում տեղի ունեցող իրադարձությունների մասին խոսելուց մենք պետք է հիշենք հստակ, որ այնտեղ մի հատ քաղաքական դիակ կար, որը վերակենդանացել էր եւ ասում էր, որ պետք է գնանք եւ падգամավորներին փչացնենք, գործող падգամավորներին փչացնենք եւ մենք դա երբեք չենք մոռանալու, որովհետեւ այդ քաղաքական դիակը, որը վերակենդանացել էր վերակենդանացել էր որոշակի հանգամանքների բերումով եւ նա քաղաքական ձախողակ է նաեւ իր ամբողջ կենսագրությունը դրան է ցույց տալիս, դա է ցույց տալիս, այդ մարդը փորձում էր ինչ որ շարժում ղեկավարեր եւ ինչ որ արդյունքի հասներ։ Ես ուզում եմ ասել, որ մենք երբեք սա չենք մոռանալու։ Նախ այստեղ, եթե չեմ սխալվում, մեր գործընկերներից պարոն Արտուր Խաչատրյանն էր, որ ասեց գնանք Արցախ, եթե դուք կարող եք, այդքան կամք ունեք, հավաքվենք, գնանք։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, պարոն Խաչատրյանը վերադարձավ, որ բազմաթիվ մեր գործընկերներ նաև այստեղ գտնվող ժամանակին ասում էին, այ պատերազմը եղավ, որովհետև դուք ասում թե ինչ ձևաչափով ենք մենք աշխատում Արցախի մեր գործընկերների հետ, բայց ես ուզում եմ ձեզ մի բան ասել, Արցախի հետ մեր հարաբերությունը, ես նաև որպես 2.5 տարվա падգամավոր, ով ծանոթ է այդ ամբողջ իրավիճակին, ես ուզում եմ ասել, որ մենք ամենաբարձր մակարդակով միշտ փոխայցեր ենք արել, ընդ որում կապի մեջ ենք եղել բոլոր բովանդակային հարցերի հետ կապված։ Այստեղ նաև կարծիք հնչեց, որ կամուֆլյաժներով մարդկանց են հանդիպել ազգային ժողովի դահլիճում պտտվող։ Ես գիտեք չեմ ուզում էժանացնել այս քննարկումը ընդհանրապես, բայց ուզում եմ ձեզ ասել, որ խնդրում եմ եւ խորհուրդ եմ տալիս, որ եթե ձեզ հետաքրքիր է թե իմ քայլը այն ժամանակ իմ քայլը խմբակցության անդամները ինչով են ընդհանրապես զբաղվել պատերազմի ընթացքում, որպեսզի ինքնագովազդով չզբաղվենք մենք, ճիշտ չի, որ ես հիմա այստեղից պատմեմ մենք ինչով ենք զբաղված եղել, քանի օր ենք Արցախում անցկացրել, ինչ ենք արել եւ այլն։ Ես ավարտում եմ հիմա, պարոն նախագահ, բայց կարճ նաեւ կուզենամ անդրադառնալ Գեգամ Մանուկյանի այն հարցադրմանը մեր գործընկերոջ, որ ասում էր բան, ինչքան հասկացա ամբիոնից նա այդ տղամարդկության մասին խոսեց, ասեց, որ ինչ կատարվել է բանակում, եկեք դուք մի ասեք, շատ բան եք տեսել։ Ես համաձայն չեմ ձեր դիտարկման հետ, եւ եթե մենք գտնվում ենք այս ամբիոնի մոտ, մենք պետք է անենք եւ ասենք ամեն ինչ, որը բխում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահից, եւ սա բնավ կապ չունի ձեր նշած թեզերի հետ։ Եթե մենք տեղափոխվենք այդ դաշտ, ապա նման հարցադրումը դուք ազգային ժողովի ամբիոնից իրավունք չունեք անելու, կարող եք գալ մասնավոր զրույցով մենք հասկանանք, որն ավելի շատ տղամարդավարի խոսելը, թե չխոսելը։ Շնորհակալություն ուշադրության համար։